Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր պատմական գիտությունների տեխնացու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյան։ Բարձր պարոն Այվազյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Այվազյան, ստացվեց տեղեկատվություն, որ ադրբեջանցիների կողմից գնդակության ենթարկված զինծառայողներից մեկը հիվանդանոցում վիրահատվելիս զոհվել է, մահացել է, երկուսն էին։ Ռուսաստանից դեռևս պաշտոնական լրահոսում ոչ մի ձևով դա չի արտացոլվել, դեռ չենք ստացել տեղեկատվություն։ Ըստ ձեզ, դա ինչ հետևանքներ կարող է ունենալ և ինչպես կարող է արձագանքել Ռուսաստանը, ըստ ձեզ։ Դե տեսեք, ինչպես կարելի է համեստ ընդունել, հանդուրժող ընդունել, երբ որ մեր սուվերեն տարածքում, ինքնիշխան տարածքում Ադրբեջանը ահաբեկչական արդեն որ մի ակտին չի մասնակցել, օկուպացրել են տարածքները ջերմուկի ուղությամբ, սպառնում են մեծածավալ պատերազմում, իմիջայլոց խոսակցություններ են գնում արդեն չճշտված տվյալներով, որ Ադրբեջանը լայնածավալ պատերազմ է պատրաստում Հայաստանի դեմ, արդեն այդպիսի խոսակցություններ գալիս են չհաստատված տվյալներով, բայց դա այդպես է, եթե երկրի գերագույն գլխավոր հրամանատարի, նկատի ունեմ Իլհամ Ալիևի շուրթերից այդպեսի բանը հնչում, երբ որ ինքը սպառնում է և որերորդ անգամ ասում է, որ պետք է հայերը դուրս գան կամ ընդունեն իրենց պայմանները, Արցախի մասին է խոսում, այո, Արցախի մասին, բայց ոչ միայն, իրենք հավակնում են Սյունիքի նկատմամբ, դեսատեղի էր ունեցել հենց այնտեղ, դրա համար եմ ասում, իրենք խոսքից գործի անցնելու մեջ երկար չեն մտածում, և երբ որ տեսնում էր, որ միջազգային իրավիճակը ինչ-որ չապ իրենց քաղաքականության համար բարենպաստ է, զարմանալի չէ, որ նրանք ծայրահեղ քայլերին կարող են դիմել, արդյոք մենք պատրաստ ենք դրան դիմակայել, դա ուրիշ հարց է, բայց իմանալով ադրբեջանական, ինչպես ասում են, մենթալությունը, հոգեբանությունը, չկասկացեք, որ ցանկացած հարմար պահին նրանք կանեն դա և անում են արդեն, հիշեք, երբ որ, օրինակի համար, իրենք բանակցողներ են կանչել, այսպես կոչված բանակցություններ են վարում Արցախի հետ, մի նախապայմանով, որ Արցախը պետք է ինտեգրվի այսպես կոչված ճակերտներում ադրբեջանի կազմի մեջ, բանակցությունները անշուշտ տապալվել են, և դրանից հետո ինչ է հետ եղել ադրբեջանական սադրանքը, ընդամենը 6 կիլոմետր Ստեփանակերտից, երբ որ նրանց դիվերսանտները մտել են, մեր 3 ոստիկաններին սպանել են, և պաշտպանության բանակը նրանց լավ ջարդար է, որովհետև առնվազն 3-ից միջև 5 թուրքա սպանվել են տեղ, և միայն ռուսական միջնորդությամբ իրենց ձիակները են տեղից հաջողվել է հանել։ Այդ ռուս միջնորդների մասնակցությամբ փորձել են այս գերեվարված, փաստորեն հայկական տարածքից գողացված զինծառայողին ազատել, և արդեն ռուս զինծառայողի վրա են նրանք կրակել։ Իմ հարցը սա է ներ, սա մնալու է անհետևանք, ձեզ թվում է ընդհանրապես այս ամենը ինչ անում է Ալիևը, սա հետևանք կունենա թե չէ, և հարցերից հարցը, ինչպես դրանք արձագանքի Ռուսաստանը, ասենք զինծառայողի մահվան մասին տեղեկությունը դեռ 100% չի հաստատվել, այնքանով որ պաշտոնական լրատվություն այդ մասին դեռ չկա, բայց վիրավորվելու մասին և վիրահատվելու մասին կա։ Տեսեք, ամեն ինչը համեմատության մեջ է, տարբեր զարգացումներից է կախված, եթե մենք խոսում ենք Ռուսաստանի դաշնության հնարավոր արձագանքից, պետք է հիշենք նաև նրան հարաբերությունները, օրինակ համար Հայաստանի Հանրապետության հետ, Միրզոյան Լավրով հանդիպման, ինչպես ասում են, թեժության մասին պետք է հիշենք, պետք է հիշենք նաև դրա մասին, երբ որ ռուսական ուղաթիրը խոցվեց Հայաստանում, ինչ ադրբեջանի կողմից, ինչ արձագանք եղավ, երբ որ Ռուսաստան, գնում է նոյեմբերի 9-ի մասին 2020 թվականին, Ռուսաստանի դեսպանին սպանության մասին Թուրքիայում,
Էդի արտարուց դեպք էր։ Ինչ արձագանք եղավ, երբ որ ռուսական ինքնաթիրը խոցվեց Սիրիայի տարածքում, նույն թուրքական Թուրքիայի կողմից աջակցվող ահաբեկիչների կողմից։ Ինչ եղավ։ Պամիդորների թեմա եղավ։ Դե հա։ Այո, այդպես է։ Բայց մենք պետք է հասկանանք, որ ամեն ինչը հարաբերական է, հարափոփոխ է։ Այսպես չի կարելի ասել, ռուսը չի կարող մեզնից ավելի հայ լինել։ Տեսել եք, ինչ խայտարակ օրինակի համար հարտահայտությունը արեց Լավրովը հիմա, որ համեմատեց Դամբասը, Կոսովը, Կոսովոյի հյուսիսային շրջանակները եւ հայերի որոշակի կարգավիճակը Ադրբեջանի կազմում, որ ոչ մի բան չլուծվող չկա։ Դե թող վերադարձնեն օկուպացված շրջանները Ուկրաինայի կազմ, ընդ որում Կրիմ, եթե որևէ անլուծելի խնդիր չկա։ Եթե կրկնակ եւ դա խոսվում է մեր արտգործ նախարարի ներկայությամբ, պատկերացնում եք, եւ ինչ արձագանք։ Ըս ձեզ ինչ ասաց Լավրովը։ Էդ էլ ասաց, որ Արցախը կարող է Ադրբեջանի կազմում լինել։ Դա հրետորաբանության փոփոխություն է, լրջորեն արդեն չի խոսվում, որ կարգավիճակի հարցը կարող է հետագայի թողվի։ Դա ինչի պատճառ է։ Գուցե դրա համար, որ մենք չեղարկել ենք ՀԱՊԿ-ի ռազմավարժությունները Հայաստանում, գուցե դրա պատճառով, որ որոշ իմ սիրելի լրագրողը ասաց, որ ոչ թե պաշտոնապես, ոչ թե Հայաստան է դուրս գալիս ՀԱՊԿ-ից, այլ ՀԱՊԿ-ն դուրս է գալիս Հայաստանից, գուցե դրա հետևանքն է նաև, եւ նաև ուրիշ հարցեր կան, օրինակի համար, գուցե դրա հետևանքն է, որ մեր ազգային ժողովի նախագահան իրեն թույլ տվեց զուգահեռաբար այդպիսի հրետորաբանությունը, երբ որ Միրզոյանը ընտեղ էր։ Գուցե, գուցե եւ միթե ինչ որ բան անհետևանք է մենում։ Ձեր կարծիքով, այսինքն վերադառնալով այդ միջադեպին, մեր զինծառայողի այսպես առևանգման հետ կապված եւ այդ ռուս զինծառայողների հետ կապված, դուք կարծում եք, որ Ռուսաստանը ոչ մի ձեւով չի արձագանքի եւ սա անհետևանք է մնալու եւ ընդհանրապես Ալիևի այդ քայլերը մնալու են անպատիժան հետևանք։ Դե տեսեք, Ալիևը վրա-վրա մամուլի ասուլիսներ ա տալիս, որտեղ պնդում ա, այլևս չեն կրկնում եւ կկրկնենք, ինչու՞ չէ։ Նաեւ այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի, այսինքն Հայաստանի Հանրապետության ժամանակին ճակերտներով բնակեցված ադրբեջանցի թուրքերի վերադարձի իրավունքի մասին։ Պարոն Այվազյան, եկեք հարցս, եթե կարելի, Ռուսաստանը կարձագանքի թե ոչ, հետո անցնենք հաջորդ հարցին, հա՞։ Նայած հանգամանքներից։ Ահա, նայած հանգամանք, այսինքն միանշանակ չէ, որ Ռուսաստանը գոնե իր լրահոսի մեջ կարձանագրի այդ փաստը։ Բոլորովին։ Այսինքն կարծում եք, որ կարող է եւ չարձանագրի։ Կարող է, չէ։ Հաջորդ հարցը դուք արդեն ասացիք, ազդարարեցիք, այդ փախստականների հարցն է։ Ալիևը փորձում է փախստականների անվան տակ ադրբեջանցիներով ադրբեջանցիներ լցնի Հայաստան, հա։ Եկեք փորձենք հասկանալ, թե ինչ խնդիր է ինքը իր առաջ դրել եւ ինչպես մենք կարող ենք դրան պարզ ասեմ դիմակայել։ Տեսեք, նախ ինքը այդ ուղությամբ գործում է ակտիվ, ժամանակին խոսում էր, չէ, Արցախի ադրբեջանական համայնքի, այդ տեսեք միջայլոց, վերջերս ես նայեցի, վերջերս զուտ այսօր 3 Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ելույթ ունեցողներին, անունները չեմ տալի, բոլորը գործարծում են Ղարաբաղ բառը Արցախ, Արցախի փոխարեն ու Լաչին Բերձորի փոխարեն։ Այդքան տարիների ընթացքում Ադրբեջանում գործարծում են, օրինակի համար, Իրիվան բարը, իսկ մենք ինչ ենք անում, այդքան շուտ ենք բան արել, օդում բոբիկացել կամ կոշիկները փոխել, ինչի մասին է խոսք դա, ինչի մասին է դա խոսքում, ինչի մասին, այդի ահավոր մի բան է, մեր տոպոնիմները, տեղանումները հայերեն ասած, մենք չենք պաշտպանում, թուրքականներ ենք օգտագործում, բայց հենց դրանից է գալիս էլ մեր նոր սերունդի դաստիարակությունը, նաև հայրենիքի սահմանների գծումը նաև դրանից է գալիս։ Ինչ է հայրենիքը,
քո համար։ Վերադառնալով ձեր հարցին։ Այս պարագայում ես կարծում եմ, կհիշեցնեք հարցը նաև փախստականների անվանտակ վերաբնակեցում։ Դուք մեր նախորդ հանդիպումներում ռուսերեն կարծեմ լեզվով մեր հարցազրույցներից մեկում դուք ասացիք, որ ադրբեջանի ադրբեջանցիները չունեն փախստականներ, դրանք տեղահանվածներ են։ Հիմա կասեմ։ Նախ եւ առաջ Ադրբեջանը, եթե չճանաչեց Լեռնային Ղարաբաղի Արցախի անկախությունը, հանրապետ տեղափոխված, հա, ինչպես եք դուք դա անվանում։ Ես կոմբատանտ եմ անվանում, որովհետև նրանք մասնակցել են ժամանակին ոչ միայն տեղափոխված, բայց կոմբատանտ նաև, այսինքն նրանք մասնակցում են Արցախի շրջափակման, ռազմական գործողությունների եւ այլն, ոչ միայն տեղափոխված։ Նրանց, այսինքն նրանք հանցագից են ադրբեջանական ցեղասպանական գործողություններին։ Մենք պետք է դա արձանագրենք։ Այսինքն դա հետևանք է նրանց բնակավայրերից դուրս գալը, հետևանք է հենց իրենց իսկ ցեղասպան գործողությունների հայերի հանդեպ։ Հանցակցության, այո, առնվազն։ Եվ նաև եթե Ադրբեջանը չճանաչեց Արցախի անկախությունը, ապա նախքին ադրբեջանական ԽՍՀ-ի տարածքից մի տարածքից մյուս տարածք տեղափոխվելով ինչպես է փախստական դառնում մարդը։ Ինչպես ճանաչեցին Արցախի անկախությունը։ Ոնց որ Ալիև ասում է, որ Արցախի հարցը արդեն գոյություն չունի, բայց ինչպես են դրանք փախստական դարձել օրինակի համար։ Մոտավորապես սուտ է ասում Բիդզեն հազար ներեգություն։ 3 ոչ մի 1 միլիոն էլ չի եղել, 360,000-ի մոտավորապես Հայաստանում բնակվածներ, ոչ, այդ շրջաններից։ Իր ադրբեջանական տարածքներից։ Նախ ադրբեջանական ԽՍՀ-ի տարածքներից։ Հայաստանի Հանրապետությունում, եթե մենք խոսում ենք, առավելագույնս 160,000 էր ադրբեջանցի թուրքերի թվականակը, այդ թվում նաև տարբեր շիա քրդերի եւ այլն, քրդերը նրանց մեջ շատ էին, գիտեք։ Եվ հիմնականում գյուղական վայրեր։ Գյուղաբնակ, այո։ Եվ 90,192 թվականի Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքով իրենց ավտոմատիկորեն տրամադրվել է Ադրբեջանի քաղաքացիությունը, իրենք ապրիորի չեն կարող լինել փախստական ու համարվել։ Ի տարբերություն Հայաստանի Հանրապետությանը, որը այսպես թե այնպես, ինչպես ասում են, ադրբեջանական ԽՍՀ-ից դուրս եկած ադրբեջանահայությանը ընտրությունի հնարավորություն ա տվել լինել Հայաստանի քաղաքացի, թե լինել փախստական ըստ օրենքի։ Այսինքն իրենք երկիր են փոխել, իսկ ադրբեջանցիները երկրի ներսում են տեղափոխվել։ Այս մասը, այո, բայց նրանք անգամ ովքեր հայկական ԽՍՀ-ից դուրս են եկել, իրենց համար ավտոմատիկորեն շնորվել է Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիությունը ըստ 1992 թվականի Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքը, այսինքն իրենք ընդհանրապես որևէ փախստական չեն ունեցել։ Հիմա ապուշություն է, կեղծ քարոզչություն է եւ ահաբեկչություն է խոսել, որ ինչ որ արևմտյան Ադրբեջանից ինչ որ փախստականներ պետք է գան Հայաստան։ Ոչ մի փախստական չունեն։ Եթե տենց ենք խոսում, ապա պետք է նաեւ վերհիշենք, որ առնվազն 500,000 Ադրբեջանում հայություն ա եղել։ Որոշ հաշվարկներով Բաքվում միայն 500,000 էր։ Իսկ Իլհամ Ալիևը հիմա որ բարբաջում ա, որ Արցախի քաղաքացիներին ասում ա, եւս կրկին Վերանայից իրեն ինտերվյու, ով ուզում ա մնա, որ Ադրբեջանի քաղաքացի լինի, ով չի ուզում, թող գնա Բերձորի Միջանցքը միակողմանի բաց է։ Այդքան լկտիության մակարդակ։ Մի ասեմ, բա ինչու չեն մտածում օրինակի համար, եթե տենց ինչպես ասում են շրայլ են, բա չեն ուզում վերադարձել Բաքվի հայության 1 միլիարդ դոլար, 100 միլիարդ դոլարի մոտավորապես ունեցվածքը գույքային։ Իսկ նրանց չեն ուզում վերադարձնել իրենց նախկին բնակավայրերը ու տրամադրել քաղաքացիությունը բոլոր իրավունքներով։ Չեն ուզում,
Բայց ինչու միայն Արցախի վրա աչք են դարել։ Բանը այսան Հայաստանում ո՞ր կազմակերպություններն են հետամուտ եւ հետևողականորեն զբաղվում այս հարցով։ Տեսեք, Ադրբեջանում մենք գիտենք իրենք անգամ մի համհսկայական գեղեցիկ շենք են տրամադրել եւ ինչ որ հիմնարկ են հիմնադրել այդ անվան տակ եւ դրանով զբաղվող։ Իսկ Հայաստանում կան, դուք գիտեք, դրա մարզից եմ դիմում, ով է զբաղվում կամ զբաղվել այս հարցով։ Տեսեք, այս հարցերով որ պետք լինի ցուցակներ են հիմա ինչ որ կազմում, ինչ որ մարդիկ են իրար դիմում։ Այո, իմ սիրելի լրագրողս ցուցակների մասին էր խոսում, բայց միչև հիմա գնում են ու կազմում են, էլի։ Լսեք, այո, Բաքվում, Բաքվի կենտրոնում, 4 հարգանի հենց կենտրոնում շենք է տրամադրվել պետական մակարդակով, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի վտարանդի համայնքի համար, այսինքն Հայաստանից իբրև թե գաղտած։ Ինքը Ալիևը նախագահի մակարդակով եկել է ու այնտեղ ցուցումներ է հաստատվել, ինչ պետք է անեն։ Ներպետական արտասահմանյան ուրենք ու մակարդակում կազմակերպություններում եւ այլն եւ այլն։ Մեր մոտ կային մի շարք կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունը, թեվում նաև ձեր խոնար ծառայի, որ ղեկավարն է, նաև նախագահ չեմ խորշել բառը, Ադրբեջանը հայերի ասամբլեա փախստականների հասարակական կազմակերպության, ինքս նաև լինելով Բաքվից գաղտած փախստական լինելով, ականատեսի եւ վերապրողի իրավունքով ես ձեզ ասեմ, տեսել եմ այն ինչ որ եղել է այնտեղ։ Տարիներ շարունակ միայն մեր կազմակերպությունը չէր, մի շարք։ Տարիներ շարունակ մենք փորձում ենք հարցը տեղից շարժել, բայց քանի որ պետական մեքենայի դեմ հասարակական մակարդակով չես կարող պայքարել, զուտ ինտուզիազմի, հա, մակարդակով չես կարող պայքարես, ցանկացած շարժումը մարում է։ Լավ, իսկ հիմա հիմա տեսանք, որ Ալիևը էլի այսպես դրթեց մեր իշխանություններին այդ հարցով զբաղվել եւ ոնց որ թե իշխանությունները ազդարարել են, որ իրենք էլ ինչ որ բան պետք է անեն։ Հիմա հնարավոր է այդ համագործակցությունը, այդ ցուցակները նորեն կազմում, բայց մարդիկ, որ գուցե արդեն ծերացել են, 30 տարի անցել է, գուցե այո, մահացել են, այսինքն եւ Ադրբեջանում նույն վիճակն է, կարծում եք հայկական ԽՍՀ-ից դուրս եկած ադրբեջանցի նշանակալի մասը չեն մահացել, նրանց, բայց նրանք 100,000 մարդու մասին առնվազն խոսում են, այնտեղ արավելագույնը նրանց ժառանգների մասին կարելի է խոսել, այն էլ եթե ապացուցի։ Իրենց թողնենք մի կողմ դեռ, մենք մեզ մի հատ նայենք, ինչ է մեզ մոտ, ինչ վիճակ է մեզ մոտ այս պահին, երբ որ կառավարությունը կարծես թե հետաքրքրություն է ցուցաբերել այդ հարցին։ Բանավոր խոսքերով, հա, այսինքն բանավոր, ես ձեզ ասեմ, ես կարծում եմ, որ եթե այդ ուղությամբ ինչ որ իրական շարժ ստեղծվեր, եթե մենք չասենք, ահա, Ադրբեջանը պատրաստում է ցեղասպան, տեսնում եք, չէ, մեջբերում եմ ցեղասպան քաղաքականությունը եւ այլն եւ այլն, բայց միևնույնն է, մենք խաղաղության դարաշրջանին ենք պատրաստում։ Բանավեճան, տարածաշրջանի խաղաղության թեման մենք հիմա շոշափենք, հաստականների հարց է կա գնաց։ Դա դրա տրամաբանական շարունակություն է թեզի։ Բարձրաձայն էին, բայց կարծում եմ, եթե այդպիսի գործընթաց լիներ, առնվազն ձեր խոնար ծառան տեղյակ կլիներ։ Առնվազն, որը ակունքներում էր կանգնած, ձեզ անձամբ դիմել են։ Ոչ։ Ոչ։ Ձեր անձնագրում եղել է նշում, որ դուք Ադրբեջանի քաղաքացի եք եղել։ Դե տեսեք, ժամանակին գուցե մեզ մտել են բոլորը դարձել Հայաստանի քաղաքացի եւ մենք չենք կարողանում այդ հարցը։ Բոլորը չէ, բայց եթե նայենք, փորձենք հավասարակշռել, մեկը մյուսին չի խանգարում։ Անձնագրում, սովետական անձնագրում, խորհրդային չի նշվել, որ դու քաղաքացի ես, ինչ որ հանրապետության նշված էր ծննդավայրը ու երկիրը, այսինքն խորհրդային հանրապետությունը, նաև ծննդականում, նաև ազգությունը ծնողների իմիջայլոց, այդ բան չի եղել, այլ բան չի եղել, դա բայց եղել է, շարունակում եմ, շարունակում եմ, ի տարբերություն նրանց, մեր մոտ շատերը դերևս դեր պահպանում են, չեմ ասում, որ շատ շատերը, բայց պահպանում են այսպես կոչված
51 թվականի կոնվենցիայով տրված փախստականը, եթե չեմ սխալվում, վկայականը, անձնագիրը։ Բոլորը չէ, որ պահպանել են այդ անձնագիրը, բայց շատերը ունեցել են այդ թվում եւ ձեր խոնարհարան։ Բայց փաստ է, որ առ այսօր ձեզ չեն դիմել այս նոր ալիքի հետաքրքրության շրջանակներում։ Ես ժամանակին, տեսեք, Հայաստանի Հանրապետությունում Ադրբեջանից բռնագաղթվածների թվականակը տոկոսային հարաբերակցությամբ մոտ 12% էր կազմում։ Եվ նրանք որևէ պետական մարմնում ներկայացված չեն եղել։ Ոչ ազգային ժողովում, մենք բոլոր ազգային փոքրամասնություններից վերցած մի քանի անգամ մեծ ենք թվականակով։ Մենք հիմա ունենք, չէ՞։ Մենք ասելու փախստականների մասին ենք։ Փախստականները, այո, Ադրբեջանը համեմատում ձեզ փոքրամասնությունների հետ ազգային։ Ես նկատի ունեմ, որ իրենք կվոտա ունեն, չէ՞, որոշակի չափով։ Իրենց շահերը ներկայացնողներ ազգային ժողովում։ Չեմ ուզում բոլորին, կարող եմ բոլորին թվարկել, ով են, չեմ ուզում ուղղակի։ Բայց մենք 12% կազմելով միթե իրավունք չունենք ինչ որ մարմնում ներկայացված լինել։ Ես վաղուց ինձ համար եզրակացություն արեցի, որ այս հարցը քաղաքական հարթության մեջ կարող է միայն լուծում ունենալ եւ պետական աջակցությամբ միայն զուտ ներք, հա, ներք հասարակական գործունեության վրա դա չի կարող լինել։ Չի ստացում, մարդը չի կարող այդքան ծանրությունը իմ վրա պահել։ Ինչպես ասում են, ամբողջ է ցավը հոմերը չի։ Մանավանդ, որ այդ խնդիրը, բացի զուտ հումանիտար խնդրից, նկատի ունեմ Ադրբեջանը հայության խնդիրը, ուներ ու միջև հիմա ունի զուտ կիրառական քաղաքական նշանակություն, որպես մեր հայրենիքի երկու հատվածների, Արցախի ու Հայաստանի Հանրապետության սուր ու վահանը ընդդեմ ադրբեջանական կեղծ քարոզչության։ Բայց արդյոք դա արվել է բավական մակարդակով։ Եթե ես չեմ սխալվում, միայն պաշտոնական տվյալներով Հայաստանի Հանրապետություն մտած Ադրբեջանա հայության փախստականների թվականակը 404,000-ին։ Ինչի մասին է խոսքը։ Մենք ինչ ենք օգտագործել։ Հիմա ասում ենք, Հայաստանում մնացել են փախստականները նախկին կամ ներկա, թե չէ։ Իսկ Ադրբեջանում ընդհանրապես նրանք եղել են, որ Ալիևը հիմա լեզուն շաղ է տալիս մեր դեմ։ Հիմա անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ընդունած նախկին փախստականները իրենց իրավունքները չեն կորցրել։ Նայեք, կարդացեք Ադրբեջանի Հանրապետության սահմանադրությունը։ Գիտեք թե ինչ է ինքը, այնտեղ ինչ լուրիկներ կան։ Ադրբեջանի Հանրապետության տարածքում ծնված ցանկացած մարդ հանդիսանում է Ադրբեջանի Հանրապետության քաղաքացի։ Հետո նշված է, միակողմանի եթե դուրս ես գալիս, այսինքն ուրիշ երկրի քաղաքացիություն ես ընդունում, Ադրբեջանը դա չի ընդունում ընդհանրապես։ Եվ ամենակարևորը, переходный դրույթներում մեջ գրված է, որ անցումային, այո, գրված է, որ Ադրբեջանի Հանրապետությունը այստեղ նկատի ունենում է նաև ադրբեջանական ԽՍՀՆ։ Պարծավ գնաց։ Ադրբեջանը ունի հիմա մոտավորապես 800,000 հայ քաղաքացիներ։ Թող տրամադրեն քաղաքացիությունը, թող վճարեն իրենց կատարված հանցագործությունների համար։ Է, դուք դեռ ասում եք 30 տարի առաջվա դուրս եկածների մասին, բայց այսօր, այսինքն նկատի ունեմ այս վերջի պատերազմը, Շուշին, Ադրուտը, դրա մասին ընդհանրապես խոսք չկա։ Նախ եւ առաջ, եթե իրենք այդքան բարի են, թող զորքերը հանեն, դուրս բերեն ու թող փուլ տան, վերադառնան մարդկանց Ադրուտ։ Ինչ եք կարծում, ինչ կլինի հիմա։ Եկեք փորձենք իրական, իրատեսորեն տեսնել, ինչ է հնարավոր այս փախստականների թեմայի զարգացումը, ինչպես եք դուք տեսնում։ Ինչ կհաջողվի անել Ալիևին, ինչ կհաջողվի անել Փաշինյանին, եւ արդյոք այն, ինչ ասում է Փաշինյանը, որ պատրաստվում է անել, ինքը անկեղծ հավատում է, որ դա ինքը կկարողանա անել։ Եվ նույնը Ալիևը։ Ես հիմա ասեմ ձեզ, ես չեմ կասկածում, որ Ալիևյան ռեժիմը, ինչպես ժամանակին Արցախից դուրս եկած ադրբեջանցի թուրքերի մասով ինքը գործունեություն կծավալի, անդեմ մեզ կօգտագործվի տարբեր հարթակներում, Եվրոպայում տարբեր իրավական հարթակներում դա կարվի։
ինչ որ Հայաստանը կանի, եթե ինչ որ բանկը ցանկանա կարողանա անել, եթե չի ցանկանա կենտրոնական մոտեցումով անել, եթե նորից ինչպես ասում են, ինչպես ժամանակին որոշ դատավոր ասեց, վզինդարել են, եթե փախստականության կամ կազմակերպությանների վզինդնեն այդ պատասխանատվությունը, ապա ոչ մի բան էլ չի լինի, որովհետև դուք ճիշտ եք։ Շատ մարդիկ պատկերացնեք, նաև Ադրբեջանում այդպես է, բայց նրանք փախստական չեն։ Բաքվից դուրս գալով 65 տարեկան են, օրինակի համար 35 տարի անցել, 100 տարեկան են, ողջ են, ողջ են, կամ էլ 40, կամ էլ 50, ինչ վիճակում են հիմա, հազիվ էլ ձեռնափայտով ման են գալիս, պարզ չի, որ այլևս էստեղ չի կարելի ակնկալել նախաձեռնողականությունը։ Պարոն Այվազյան, ներեգություն, ինքը կասի, ինքը մահացել է, իր սերունդին ենք ուղարկում ձեզ։ Դե այստեղ է սերունդ կա, ինչու չկա։ Դրա համար ասում եմ, շարունակությունը ինչպես եք պատկերացնում, հայերը հետ կգնան, հայերը կպահանջեն ունեցվածք, նրանք էլ կփոխհատուցեն, որքանով է դա իրատեսական։ Ես ժամանակին պատասխանել եմ այդ հարցին և հիմա ինքս ինձ մեջ կբերեմ ասածս։ Ես կարծում եմ, ինչքան իրատեսական է, որ թուրքերը վերադառնան Հայաստան, հետ գան Հայաստան, ու մենք կկարողանանք նույն փողոցներում նրանց հետ քայլել, նույն ճաշարաններում սրճել, այդքան էլ հավանական է, որ Ադրբեջանը հայությունը, երբ որ ասում են, հա թուրքերը կգան, այսկ Ադրբեջանը հայությունը չգնա, չի գալու, ինչի, խի, Ադրբեջանը հայությունը ճագարա, թուրքերը պետք է, չհասկացա, մենք դեր էստեղ ենք, է, գալու են այստեղ, մենք իրենց հետ այստեղ ենք ապրելու, իսկ մենք այնտեղ չենք կարող ապրել, առնվազն, որպեսզի հավասարակշռենք այդ բանը, կամ էլ չեզոքացնենք Ալիևի քարոզչությունը, այդ հարցը պարտադիր է բանակցային սեղանի վրա դնենք, դա պարտադիր է, հակառակ պարագայում դա կլինի, ինչպես ասում են, disaster անգլերեն, կատաստրոֆա ռուսերեն, դա պարտադիր է, եւ եթե մենք ժամանակին դա անենք, գուցե հիմա ճանաչված Արցախ ունենայինք որպես ապացույց ադրբեջանցի ցուրքերի ու արցախահայերի մեկ պետության սահմաններում համատեղ խաղաղ գոյակցության անհնարինությունը։ Ավելի լավ ապացույց կարողա լինել ադրբեջանահայության պատմությունը ու ճակատագիրը։ Ասում են, չէ՞, Կոսովոն անջատում հանուն փրկության։ Բա հիմա եթե մարդիկ իրենց մայրաքաղաքում, իրենց քաղաքացիներին հիմա լեզուն շաղա տալիս այդ ներկված բիձեն, չի կարողացել կամ չի ցանկացել ապահովել անվտանգությունը, առավել կազմակերպեց նրանց ջարդը, ցեղասպանությունը, հիմա ինչ գարանտիաների մասին, երաշխիքների մասին է խոսում արցախահայության նկատմամբ, միթե պարզ չէ, որ դա էժանագին մանիպուլյացիաների դաշտից է։ Միթե պարզ չի մեր ուղակի, որ մեր կողմից չկար ու չկա դրա համարժեք պատասխանը։ Միթե պարզ չէ, որ Ադրբեջանը հայությունը այդ 33-35, նայած ինչ թվականից հաշվենք, 88-ից կամ 90-ից, տարիների ընթացքում դուրս է շպրտվել, մորացվել է, ի տարբերություն ադրբեջանական կողմին, որ անընդհատ շահարկել է այդ հարցը։ Ձեզ թվում է, որ հնարավոր է, որ հայությունը վերադառնա նույն Նախիջևան, դուք Բաքուն եք ասում, Գանձակն եք ասում եւ այլն, Շահումյանն ենք ասում, Հադրութն ենք ասում, Շուշին ենք ասում, այդտեղ վերադառնան հայեր, Նախիջևան վերադառնան հայեր, եթե Ալիևը շարունակում է հակառակը, հակառակ գործողությունը, մաքրել, հերացնել հայերին այնտեղից։ Տեսեք, ես կարծում եմ, որ դա թե միակողմանի է, այնուամենայնիվ նա պատկերացնում, որ ինքը պետք է միակողմանի գործողություններով գործողությունները հաջողի։ Ես կարծում եմ, որ դա շահարկման ադրբեջանական դեմառնելու լավագույն միջոց է։ Միթե դուք կարծում եք, պատկերացնում եք, որ հիմա թուրքերը Երևանում վխտան, օրինակի համար Մասիսի շրջան վերադառնան, Սևանի շրջան վերադառնան, Ազիզբեկովի նախկին շրջան, Վայոց ձոր վերադառնան, Զանգեզուր կապան վերադառնան, դա հնարավոր է, մենք կարող ենք, մեր երկրում կարող ենք նրանց հետ ապրել, դրանից հետո, որ իրենք արել են մեզ հետ, բոլորիս գլխակերությամբ զբաղվել, դա հնարավոր է։ Ես կարծում եմ, որ դա հակակշռման միջոց է, Ալիևի կեղտոտ բերանը փակելու միջոց է,
որովհետև դրա դեմ ինքը ո՞րն է միջոցը Ադրբեջանը հայության խնդիրը բարձրացնել սեղանի վրա դրնել։ Դե հիմա ամբողջ իմ հարցն էլ դա է, արդյոք անկեղծ է մեր կառավարությունը, մեր իշխանությունները անկեղծորեն եւ հասկանալով, գիտակցելով այդ խնդիրը, որ դա հակակշիռ է, անկեղծ են իրենց այդ հարցում, որ այդ հարցը բարձրացնում են։ Կարծեմ վերջին կառավարության նիստի ժամանակ էլ անցած շաբաթ Փաշինյանը այդ մասին խոսում էր։ Հարգելի՛ս, հարցից ձեր հարցին հարցով եմ պատասխանում։ Դուք ասում եք, միթե հնարավոր է, որ Ադրբեջանը հայերը վերադառնան Ադրբեջան։ Իսկ ես ձեզ հետևյալ հարց եմ ուղղում։ Միթե հնարավոր է, որ Ադրբեջանը ընդունի Ադրբեջանը հայությանը։ Միթե չկարելի դրանով դրանց ջարդել, ջախջախել։ Դե իմ հարցսել այդ էր, ես ասում եմ Ադրբեջանը դեռևս զբաղված է հայերին հանելով այդտեղից։ Դե մենք տեսել ենք Նորուզ Բայրամի տոների ժամանակ իրենց նորից այդ, ինչպես ասում են, վայրահաչոց է այնտեղ կազմակերպված։ Նախ եւ առաջ շնորհավորում եմ Նորուզ Բայրամը բոլոր Շիա Մահմեդականներին եւ բոլոր նրանց համար, ով ում համար է տոնը կարեւոր է, բայց այստեղ ուրիշ բան է, դա քարոզչական նպատակներով է կատարվել։ Տեսել եք այդ կրակը, այդ թուրքի պետք չի հիշատակել այդ բանը, որովհետև իրենք հատուկ են դա անում։ Իրենք հատուկ են դա անում, դա իրենց պատերազմի մաս է կազմում, հա, հոգեբանական պատերազմ է դա։ Մենք այդ մասին չենք խոսում, մենք խոսում ենք այն մասին, թե այդ խնդիրը, փախստականների հարցը, որը Ալիևը արդեն մի 2-3 ամիս է կամ անց այսպես բարձրացնում է, բայց դա զենք է։ Մենք դեռ քանի ամիս առաջ էր, մենք Լարիսա Ալավերդյանի հետ արձանագրեցինք, որ դեռ այդ շենքն էլ չէր տրամադրել, այդ գործողություններն էլ չէր արել, ասեցինք, որ սա նոր զենք է։ Այ կարծեմ հենց Բերձորի միջանցքը փակելուն զուգահեռ ենք այդ հարցը բարձրացրեց։ Հարցը այն է, մենք պատրաստ ենք համարժեքորեն դրան դիմակայել, համարժեք քարտեր, ինչպես դուք ասում եք, սեղանին դնել, թե մենք ձևացնելու ենք, որ մենք ինչ-որ գործողություններ ենք անելու եւ տանուլ ենք տալու այս պատերազմի այս փուլը եւս։ Տեսեք, դա քարոզչական պատերազմի եւ հոգեբանական պատերազմի էական մաս է եւ կարող է իրականին վերածվել։ Ինչպես որ մենք չենք հավատում ադրբեջանական քարոզչության Արցախի նկատմամբ ագրեսիայի վերաբերյալ, տեսել ենք, որ եղել է, եւ տեսել ենք, որ քաղաքակիրթ մարդկությունը, չնայած որ Հաագայի միջազգային դատարանը որոշում է ընդունել Ադրբեջանը դրել այրան ուշադրությունը այդ միջազգային դատարանի որոշմանը եւ չի կատարում։ Տեսել ենք, որ Վլադիմիր Պուտինի հանդեպ չէ 130 երկրների, կարծեմ թե, մակարդակով ձերփակալման օրդեր ատրվել։ Ճիշտ է, բայց Իլխամ Ալիևի համար ինչու՞ չէ։ Չէ՞ որ Իլխամ Ալիևը միջազգային հանձնագործը, ցեղասպան, դիկտատոր։ Չէ՞ որ այդպես է։ Թե այդպես չի։ Դե նյութերը հավաքել, ներկայացնել է պետք։ Ինչ որ վերաբերում է Տիկին Ալավերդյանի հետ ձեր քննարկմանը, Տիկին Ալավերդյանի հետ ժամանակին ես որպես կազմակերպության նախագահ ներկայացրել եմ եւ նրա հետ համահեղինակությամբ Ադրբեջանում հայերի ցեղասպանության վերաբերյալ օրինագիծ ենք ներկայացրել։ Այդ օրինագիծը այդպես էլ չի անցել։ Դրա վերաբերյալ նաեւ լուսումներ են եղել 2020 թվականին ձեր խոնարհարան պատիվ ունեցել ազգային ժողովում այդ հարցի վերաբերյալ վիդեոն էլ կա ելույթ ունենալ։ Ես այդպես այնտեղ այդպեսի հարցեր եմ բարձրացել, ինչ որ իրականություն է դարձել հիմա 20 թվականին դեռ միջև պատերազմը։ Հիմա դուք հարցնում եք, արդյոք մեր իշխանությունները ճիշտ են հասկանում ձեր շեշտադրությունը։ Ես ասում եմ, Ալիևը դա նոր պատերազմի, դուք շատ լավ ձևակերպումը տվեցիք, սա պատերազմի ձևերից մեկն է, այդ հենց նույն փախստականները գործիք են, որով Ալիևը փորձում է առաջ գնալ, ներխուժել Հայաստան, այսպես ասենք, իր քաղաքացիներով նա փորձում է ներխուժել Հայաստան։ Տիկին Արաքելյան ինքը նաև կարող է գրավել այդ տարածքները եւ բնակեցնել նրանցով։ Եվ դրանից հետո դժվար կլինի որևէ բան անել։ Ինքը կարող է, եւ արդեն ասում են, որ զորքերը սահմանին
ադրբեջանական նորից կուտակվում են։ Դե դրա մասին չենք խոսում, որովհետև դա եւս պատերազմի տարր է, այդպիսի հոգեբանական ճնշումներ գործադրել, վախեցնել եւ այլն, դրան մենք հիմա չենք անդրադառնա, որովհետեւ այո, կան կուտակումներ, բայց մեր հյուրերից մեկ ասաց, այդ կուտակումները միշտ էլ կան, իրենք իրենց տեղերից դիրքից չեն հեռացել։ Ժամանակը ցույց կտա։ Ժամանակը ցույց կտա։ Եկեք մեկ այլ հարցի անդրադառնանք։ Չէ, Տիկին Ալավերդյան իմաստով ասեմ ձեզ, մենք ներկայացրել ենք ազգային ժողովին այդ օրինագիծը, ոչ Հայաստանի օրինագիծը, նորից Ադրբեջանում հայերի ցեղասպանության եւ ընդ որում իմաստը այն էր, որ դրա հիման վրա նախ պետք է ճանաչվեր համապատասխան եզրակացությամբ հայոց ցեղասպանության ազգային ինստիտուտ թանգարանի կողմից, որ դա համապատասխանում է կոնվենցիայի դրույթներին, այսինքն ցեղասպանության մասին եւ այլն, համապատասխաներով փաստերով անշուշտ անշուշտ դիմել ինք այն ժամանակվա ազգային ժողովի նախագահին, ինքը խորհուրդ տվեց դիմել ինստիտուտ թանգարանին, մենք հավաքել ենք այդ փաստաթղթերը, բերել ենք, Տիկին Հալավերդյանն էլ ներկայացրել է ազգային ժողով ու մի քանի անգամ միջև ինքը դուրս չեկավ ազգային ժողովի պատգամավորից, այդ հարցը ճանարության մեջ էր, մեղմացնում էին, վերջում մարեց, այդ հարցը չընդունվեց, անկեղծ ձեզ ասեմ, ի զարմանս գուցե ձեզ, անգամ Արցախի Հանրապետությունը Ադրբեջանում հայերի հետ կատարվածը որպես այդպես մաքուր ձևով ցեղասպանություն չի ճանաչել, չնայած դրա նրան գույության միակ օղը, այսինքն միակ հիմնավորումն է, չի ճանաչի, հասկանում եք, ջարդեր են անվանվել, ինչպես ջարդեր եւ այլն տարբեր տերմիններով, դուք միայն միակ հիմնավոր է կամ կարդացեք, ջանիկներս, ձեզ եմ դիմում, ինչով է տարբերում ջարդը ցեղասպանությունից, ասենք թե 1.5 միլիոն կամ ասենք թե 1.5 հազար, եթե նույն հիմունքներով, այո, էթնիկ, քաղաքական, կրոնական եւ այլն, ազգային եւ այլն, հիմա ուրիշ բան ասեմ ձեզ, եթե տենց համեմատենք, ուրեմն հրեաներին 6 միլիոն են կոտորել, մեզ մոտ ասենք 2 միլիոն 2.5, հիմա եթե մենք դրան կապնենք, հիմա ճիշտ են ասում, որ չեն ճանաչում որոշ երկրները մեր ցեղասպանությունը, պետք է ճանաչվեր դա մանավանդ, որ դա կիրառական նշանակություններ է, ոչ թե մեր պատվի միայն հարցն է, այսինքն որ մենք մեզ լավ զգանք, այլ որ մենք կարողանանք Թուրքիի դեմ դա օգտագործենք, գոնե մենք պետք է ճանաչենք, Արցախը չի ճանաչվել Հայաստանի կողմից, մենք սպասում ենք, որ որոշ մարդիկ ասում են հիմի, որ Արցախ այլևս Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորը չէ, բացահայտ։ Ճիշտ է թե սխալ։ Փաշինյանը իր ասուլիսանը ասաց, որ Ռուսաստանն է, դրան արձագանքեց Զախարովան։ Զախարովան ասեց, լավ կարդացեք փաստաթղթերը, այնտեղ կգտնեք, այդպես է թե ոչ։ Եվ տեսնում եք, որ փաստացի հելե մի հատ էլ ասեց, որ ձեր խղճի վրա է մնում, ինչ որ դուք ասեցիք։ Եվ փաստացի օրեն Ռուսաստանն էլ հրաժարվեց Արցախի այս առումով, այդպես որ չժարմանակ անվտանգության երաշխավոր լինելուց, իսկ վերջերս Միրզոյան Լավրով հանդիպման ժամանակ Լավրովը արդեն չոր բաներ էր ներկայացրել, թե ինչպես կարելի է Արցախը ինտեգրել Ադրբեջանի կազմում, եկանք հասանք, ինչի հասանք, բայց եթե Արցախը հանկարծ մարի, հիշեք բոլորս, իմ հայրենակիցներ, պատերազմը կգա մեր բոլորի տների շեմա, մի կասկածեք, արդեն եկել է Ջերմունք, Տաուշ, Զանգեզուր, Սյունիք, Արարատի մարս շուտով կգա, ինչ ենք անում, կկործնենք Արցախը, չի լինի ոչ մի բան, Արցախը առայժմ զսպող օղակ է, Ադրբեջանի կոկորդի մեջ նստած, եթե չի լինի Արցախը, ձերքերը լրիվ արձակած կլինի, հա՞։ Այո, սանձերը լրիվ, Ադրբեջանի սանձերը լրիվ, մանավանդ միջազգային իրավիճակի պարագայում, հիմա որ տեսնում ենք Ուկրաինայում ինչ է կատարվում, Եվրոպա, Ռուսաստան, Չինաստան հարաբերությունների պատկերի վրա, Ադրբեջանի սանձերը կարող է լրիվ բացվեն, մանավանդ որ թիկունքում Թուրքիան է կանգնած, մեր թիկունքում ով է կանգնած։ Վերադառնալով մեր ամենաառաջին հարցին, երբ որ ես հարցեցի Ռուսաստանը, ձեզ կարձականքի դուք ասացիք ոչ, դա եւս նշանակում է, որ Ռուսաստանը
չի հանդգնում այսպիսի բառ անգամ ես կարող եմ օգտագործել, Բաքվին ասի դու սխալ ես։ Ես չասեցի, որ Ռուսաստանը չի արձագանքի, ես ասեցի, որ կապված է որոշակի շահերի համընկնման իրավիճակի հետ։ Եթե ինչպես նախորդ անգամները լինի եւ ինքը կախված լինի այդ թուրք-ադրբեջանական տանդեմին, շատ հնարավոր է, որ չի էլ անձանգանքի, եթե չհասկացա, եթե դեսպանի սպանությունը չարձագանքեց, ուր մնաց մի զինվորի ինքնաթիրի խոցմանը, ուղաթիրի խոցմանը, ուր մնաց մի զինվորի սպանությունը ինք արձագանքի, բայց նայած, եթե իրավիճակը որոշ չափով փոխվի, գուցե եւ արձագանքի, բայց կարեւորը այն է, եթե անգամ չի արձագանքում, արձանագրում է, դա հաստատ, հետո հաշիվները ներկայացնել, բայց Ռուսաստանին հետո մեզ պետք չի, մեզ մեր հետագա ճակատագիրը պետք է հետաքրքրի, ինչպես Պուտինը ասաց, մեզ համար ինչի համար է պետք այդ աշխարհը, որտեղ չի լինի Ռուսաստանը, մեզ համար ինչի պետք է Ռուս-Ադրբեջանա թուրքական հարաբերությունները, եթե վտանգված է Հայաստանի ու Արցախի գոյությունը, բայց ես համոզված եմ մեր ժողովրդի խողեմությամբ, համոզված եմ, որ մեր գործը արդար է, հաղթանակը մեզ մահ մեր թշնամիներին։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանը, զրուցավար մեր Գայանե Առաքելյանը, բարին են ձեզ։